Ուրեմն մուսալերցի եմ, այդպես սկսեմ ասելու համար, որ հոն ծնած եմ, մուսալեր ծնած եմ, եւ մուսալերի 6 գյուղերուն մայր գյուղին, յոնլ գյուղի անդամ եմ։ Ուրեմն մեր ընտանիքը անշուշտ գուկա հին օրերեն գրծած է հայրս իր մեծ հոր ջամփով բավական տեպի ետ երտալ եւ գտնել իրենց արմատները, որ եկած է երիտասարդ երկաթակորձ դղամը իր հորը անարկող թուրքը սպանելի վերջի փախած հասած է մուսալեր։ Եվ այդ դղանանքը սիրված է երկաթակորձի խանութ շինած են իրեն եւ ամուսնացած է հոն ու դարձած մուսալերցի։ Եվ այդ երիտասարդ դղուն երկու զավակներուն մեկուն զավակներուն ուրեմն 6-ին ասենք մեկը եղած է հորս մեծ հորը հայրը եւ այդպիսով ուրեմն գուկա մոտ առավել քան 200-250 տարվա մեր բադմություն Կերտաստանի, որ յողնուլուկ գյուղի մեջ գսկսի։ Մուսալերի գյուղերը 3 հատ եղած են առաջ։ Հաջի Հաբեբլի, Յողնուլուկ եւ Կեբուսի մնացյալները Բիթյասը Հաջի Հաբեբլիեն հարաճ եկավ, իսկ Խդրբեգի եւ Վակıfը Յողնուլուկեն հարաճ եկան, որ նույն ցայնական բառ ունին կանոնց հետ։ Մինչև 7 տարեկանից հոն ապրած եմ, հետո կացած մինչև ապրիգե հորս արև դարագանի գործով, բայց վերադարձած ենք նորեն գյուղ եւ հորս քերին, որ եղած է Դեր Աբրահամը, որ նշանավոր Դեր Հայգազունը 40 օրերու բադմության մեջ քիչ է տրանսֆերվել անիգա է Դեր Աբրահամը, ուրեմն ասած է, եթե քրոջս դղան Եսային ցեզի քահանացիլա դու կարաս քահանայի գմնակ։ Եվ իսկապես մեր գյուղ առանց քահանի մնաց 10 տարի։ Մինչև հայրս վերադարձավ, եկան աղջին բաղադրեցին, հայրս քահանա եղավ, բայց 1 տարի միայն մնալ է վերջը հոն քահանա լալով, գաղթեցինք 39-ին եկանք հոս այս գյուղը։ Դասնի 3 տարեկան եղա այս գյուղի մեջը, այդ դարիքին մինչև 65 տարեկան եղող բոլոր այր մարդիկը բարդավորին աշխատելու գյուղը շինելու համար։ Այս գյուղը շինվեցավ ճիշտ 1 տարվան ընթացքին։ Եվ այս շինարարության մեջ գրնամսել ես ամեն տեսակի գործրած եմ։ Մանկության օրերս ասպես անցան, հետո անշուշտ մանկության օրերեն վերջը առաջին աշակերտներն եղած եմ այս դպրոցին, ինչպես քիչ առաջ կսեի, եւ բարձրակույն դասարանի աշակերտ էինք, որովհետեւ մեր դարիքին ուրիշ աշակերտ չկար, 14 տարեկան եղանք։ Գրնամասել 2 տարի առանց դպրոցի մնացինք։ Թուրքի երբ եկավ դարի մոհոն, մենք չուզեցինք դպրոց երտալ Թուրքի իշխանության տակ։ Եկանք հոս շինարարությանը սկսանք եւ ուրեմն առանց դպրոցի մնացինք։ Եվ ուրեմն 14 տարեկան էինք, 14 դասարան էինք դեռ այդ տարիքին։ Ուրեմն 16-ին պետք է 6-րդ դասարան վերջացնեինք։ Յանքի մտանք օգտակար համար մեր զնողացը, սպասելով օրը, երբ վանքը զիսկ ընտնի որպես աշակերտ։ Դժբախտաբար դարիքս երբ անցավ այդ շրջանը, չգրծալ եւ վանք երտալ որպես վարդապետական յանքի պատրաստվող աշակերտ։ Սպասեցի քահանայական յանքի, որովհետեւ հայրս քահանա եղած էր գսեի չէ, ուրեմն հորս քահանա ըլլալով ավելի խանդավառված էի քահանական յանքով, որովհետեւ գիտեի, որ քահանան գրնա եւ եկեղեցու ջամփով ծառայել հայասկին
եւ գրնա ուսուցիչ լալ եւ գրնա ասկային յանքի մեջ մտնել ուրեմն ընտարցակ դաշտ ունի գործունեության մեր գրոնական գրտական եւ ասկային յանքի մեջ երբ որ քահանայից դասարան ունեցավ մեր Անտիլիասի մեծիտան ընկերի գկատողությունը ուրեմն այդ օրերուն հազիվարիտ եղավ ինձի 53-ին երբ կարիքին վեհապարը որ ամենն հայոց եղավ նոր վարտաբեդ եղավ մեզի իր մանկութենեն շատ մոդիկ ձանուտ բարիգեմեր եղած եւ ինձի շատ իսկապես մոդ ընկերի պես էինք ուրեմն երբ նոր վարտաբեդ եղավ լուր դվա որ Գևորգ ժամանակ եղած է անունս Գևորգ երանդեմ ուրեմն մգրդության անունս Գևորգ եղած Jis ժամանակն է եկոր ես այնադեն հորտնանան էի հորտնանեն արակորեն եկա եւ կացի ծնող կիսկով որ քեսապ քահանայություն գներ հայրս եկավ տերենիկ սրբազան հոնքնություն արավ մեզի եւ մտանք դբրևանքի աշիգերդ 3 տարի հոն ուսանել է վերջը Ես պետք է կայի անջար անպայման, ուրեմն առաջնորդը գսեր տուն անջար բիդիրտազ, գսեի սրպազան, եթե տուն անջար չղրգեսիս, ես կահանա չեմ լարıb, անպայման պետք է անջար երտամ, որև հոն եկեղեցի պետք է շինենք, դպրոցը պետք է շենցնենք և այլն, և այլն։ Եվ իսկապես այդպես եղավ, 56-ին եկավ և կահաննայ վիճակով, սկսանք ալևս դպրոցով դախ, 150 աշիգետի չերը դպրոցыз, Զնողներն ու կովկացի ադալ գուզեմսել, զնողներն մեգեսավ դեր այրսավ, դարի մղրգեմ դղակսոն, նորեն վարի դպրոցը բիդիրտան երկրորդականի համար։ Տունսավ դպրոցը շդգե, դղակս չպիտի գրնան կար, բայց թորներս հոն բիդի կան։ Եվ մսակորզ մարդմներ ադիկա գրնակ երևագայել, անուշ խոշը գսեինք իրեն։ Եվ այդ մարդու խոսքը ինձի տաս եղավ։ Եվ գիշեր ցերեկ ուսուցիչներդ միասին այս դպրոցը վերականգնեցինք եւ օրեօր աշակերտը շատացավ եւ օրեօր ոչ միայն աշակերտը շատացավ 6-րդ դասարանին եղավ 7, 8, 9 եւ երբ ամերիկա պիտի էր 63-ին արդեն հիմը տրինք 10 եւ 11-րդ դասարաններու Նախքան այս պլանը դաջարիմը պլան շինած էր, 900 հոգի բարունագող եկեղեցուն պլան էր, երբ դժվարություն դվին ստիպված բզդիկցուց եկեղեցին, բարոն Գևորգ Էմմյան էր անունը։ Եվ անոր հետ գործակցաբար, երբ որ դեսանք ալևս անոնց հետ չմիր նահաստանպին հետ գլուխ ելել, ինձ իսա վերջին ժողովուրինք, ադենակությունը որ բահած եմ, հոգաբարձություն պերած եմ հոս, տաղականության, որ գիտնան իգենսվո բադմություն ուրգես կսավ, ուրեմն իրենց բիդի դամ ադիգա ասել ամար, որ ես և ջարդարաբետ մնացինք միայն այս գործնող։ Ասավ դեր արասոնց է տուն եկեց չես կնա շինել, եթե ասեմ ասածս գնես, ասի բարոն Գևորգ, գնեմ ինչ վիդինեմ։ Ասավ գպանասի մերը, ասի անպայման գպանամ, բայց ինչպես, ասավ վաղը գուկամ, և եկավ իսկապես հազիվ մեկ հիմը չապած, 16 հիմեր պիտի չապենք, արդեն սարեցավ, այստեղի բաղը դուք աշնան եթե լակ կսարիք դուք ալ իսկապես։ Ասավ չեղավ ասիկա, ասավ կնատուն, ասի կնատուն, երկու կաս շապատ մեջ սի բադրաս կլա։ Եվ իսկապես մնացյալ չապերը ես ըրի, և տեսավ գրնամ չապել մնացյալ հիմերը, շապատ մերջ եկավ, արդեն արաբ գործավորներ պերի լեցուցի այստեղ, բացի նսավ քիշմնալ թողպանան, երկատը սիմենտ ադոն գղրգեմ կեզի վարբետները, ամեն պան ғրգես և հիմերը շինեցինք։
Ուսես Ստամբուլյան ունենք, զինքը բերագացու տրածեի կորձին։ Ինչ որ ինքը հաշիվ գուդար ինձի, ես էլ առաջորդին գդանեի այդ հաշիվները, գսեի այսքան կորձրած են սրբազան, գրնաս վճարել։ Օրմը այդ գաբալարուն նսավ, այսքանան նսավ, անխիշ կահաննա եսավ, մենք կորձը գնային տրամ չի դար մեզ եսավ, դղասավ, տրամ դվող ես եմ, ինչ որ հաշիվ գնեն ինձի, ադիգա ես կուտամ կեզի, ինչու է գնեղվես։ Վերջապես գրիվով մրիվով 62-ին վերջացինք եկեղեցին, առանց բադուհան պան տնելու մենք սկսան բադարակներ ունել։ Առաջնորդը ասավ չեք կնար սպասել դղաս, սրբազան 21 տարի եկեղեցի չունեցողը գրնա համբերել։ Եվ մենք առանց բադուհաններ բադարակեր ենք հոս, բսակներ ենք երևակայցեք։ Եվ այդպես 63-ին, բայց ես կացի թեր դուրսի ձեպը չեր եղած, գաբալարավին դրինք արապիմը այս ձեպը ընելու, կացինք բայց սիրդուս հոսը միշտ։ Գարոդը այն գաբն է, որ անկագդելի է մարդուս մեջ։ Գաբը եկեղեցիդ հետ, գաբը դպրոցիդ հետ, գաբը ժողովրդիդ հետ, բայց այս բոլորը գրնամսել ժողովուրդն է որ գուկա։ Այս եկեղեցին ժողովուրդով եղավ, այս դպրոցի ժողովրդի զավակներուն համար եղավ։ Եվ ես հաջող կսեմ վերջերս, ինձի համար հերոսներ են այն ընտանիքները, որոնք այսօր հոս գաբրին անջարի մեջ։ Եթե անոնք չլան հոս, այս գյուղնալ, որ աշխարհի դարասկին ըսպյուրքի մեջ միակ զուտ հայկական գյուղն է, բարին պուն իմաստով, մուսալերցիներով տեր հայկական գյուղ է այս գյուղը, ասալ եթե երտա մենք ըսպյուրքի մեջ չպիտի ունենանք նման զուտ հայկական գյուղ, մանավանդ մուսալերցինով, դժբախտաբար գմաշին, մեր երիտասարդները, որ գործ չունին հոս բավարար, օր գցրվին, բայց ուրալ երտան ինձի մեզ բիդի գարոդով ապրին, բիդի իրենց գարոդս իրենք պերեղոս անպայման այսօր կամ վաղը, իսպես ես այսօր հոս եմ եկած և իմ զնանտվարից գարոդով գերտամ, բժիշկը սավ գնաց սկացիր եկարսի չետ բժիշկ գերտամ, սավ միայն հոգտար թևիտ գվնասես, սի դղաս հետս է մի հոգ մներ դոկտոր ինգա վնասվեցա, սի դղաս այդ հոգը գդանի, բիդի երտամ, բիդի դեսնեմ նորեն գարոդովս 60 տարիներ չես տեսներ, կուզին ընտավայր իսկավես գարոդը կեզ, ադի գարոդը տղաս։ 20-րդ տարը ահավոր տար է, Քիչերացքին բادرազմ շատ բան քանտեց դերարից, ամեն բادرազմ շատ բան քանտե, բادرազմեր իսկապես մարդոս նգարակի գխախտեն լիովին։ Նույնիսկ Հայաստանի մեջ դժբախտաբար այդ 70 տարիները ես կսեի մեր հողը չերտամեր ծերքեն գպավե նգարակիր քայքայվեցավ տարիներուն տասկին գիտեք եւ այսօրվա սերունդը այդ քայքայված վիճակի արտուկն է որ անցյալին քիչ կրծածի գաբվիլ ինչպես իմ սերունդս իմ նախորդը գրնամսել այդ է անցյալին որքան գաբված լաս այնքան գրնաս իսկապես սարյանեսածին պես 2-3 հայ մեկ դեղկան նորեն Հայաստանը մենք կվերագանքնենք ափսոսալի իմաստ չունի անցյալի սխալներու մասին իմաստ ունի այն ադեն երբ որ դուն 10 չեսարներ քու անցյալի սխալներդ եւ սրբակրել զանոնք որովհետեւ չգրնես ներկա կյանքի մեջ այլապես ափսոսալ խղճալ ինքսի գտանցավորսկալ ադիգա ոչինչ կրնա փրկել բացի այն տասերեն որ քեզ գրնան այսօր դեպի լավը դանել այդ ինձ
կյանքը այնպես բերա, որ ամեն գործ ընենք, մինչև օրմը արժանի լայի գատոգոսության տվրվանքի աշեգեր դլալու։ Ուրեմն առավոտները, երբ որ գհերգեի, մեկ գոմն եզներուս կաչելերեի, որ շիդակ կալեն, մեկ գոմն առավոտ լուսո գերկեի։ Առավոտ լուսո արե կագնարտար, արիս լույս ծակյա, Păhumni hore păhia I hocus, pantchezi hagius. Պետք է սելցան ալարերս, եթե չվնասվեին, դեպ բավական քահանայություն գնեին։ Ասիկա պատճառ եղավ, որ շիգարինամ 93-ին վերջը շատ քիչ օգտակար եղա եկեղեցին։ Այսօր ունենք Մաշտոց քոլեջը մենք, մեկ արդու, մեկ մարդու շնորհիվ գվահվի այդ քոլեջը, զանազան նյութեր կփոխանցեն, անալ Ամերիկայի դժվարին պայմաններում մեջ նյութական։ Ուրեմն թող մեր ասկը շացնե իր դպրոցները, թող սպիկի մեծալ գանքն Հայաստանի նման մեր համալսարանները եւ մեր եկեղեցիներուն դեմ խոսողներ շատ կան, գպավա եկեղեցիալև սրահներ շինեցեք, ագումբներ շինեցեք, անալ թող շինվի, միայն ինչ որ ասկը գբահե, այդ բոլորը գուզեն որ շինեք, սիրելի հայորդիներ, 21-րդ տարու մեր զավակները։ Երազանքս իրականության մեջ զավակներս հայ բահերը ինձի գսեին պիտի երտաս ամերիկացնես զավակներդ, պարկազը չամերիկացան և բոլորն ալ հայ գգան երկրորդական վարժանները շրջնավրդրալ վերջ համալսրան կացին անոնք որ գրծանք համալսրան երտալ։ Հիմա գփորձեմ գերազեմ թորներս ալ իրենց գեսին չապ կոներլան, բայց անոնցմով սկսա ասելու համար Ես գուզեմ իմ երազս է, իմ ասկիս բոլոր զավակները չի մորանան մայրենի լեզուն, չի մորանան իմ հուշերուս վերջավորության դողասներուս բանց կազեմ ադիգա ես զավակներս ամեն պամ մորնակ, ծեր եկեցին չի մորնակ, ծեր ասկը չի մորնակ և ծեր հայրենիքը, մեր հայրենիքը Հայաստան չի մորնակ։ Եվ գուզեի, որ իմ ասկիս բոլոր զավակները այդ հոգիով մեզնան ու ակվին։ Իմ պատկամս է, իմ ասկիս բոլոր զավակները, ինչպես քիչարաշ կսեի, չի մորանան մայրենի լեզուն Մեսրոպյան գիրերուն թող միշտ իրենք պահպանողն ու գարտացողը լան։ Թող միշտ իսկապես մեր եկեղեցին կապված լան, որովհետև առանց այս եկեղեցին հայ ասկը չպիտի գրնար ապրիլ մանավանդ իր թագավորությունը գործունցնել են վերջը։ Այս եկեղեցին ավելի ամուր բահելը մեր ասկը ամուր բահելն է։ Բայց այս եկեղեցվո գողքին իր շուկերուն դագ գանտնող, եկեղեցիներուն շուկերուն դագ գանտնող մեր հայկական դպրոցները թող անբագասը լան։ Մեկով երկուքով թող չի կոհանա մեր ասկը, թող շացնեն որքան որ գրնան, 100 առ 100 մեր զավակները թող հայկական ուսումը ստանան,
Եվ եթե կարելի է ինչու՞ չէ Հայաստանեն դուրս ալ հայկական համալսարաններ թող պասվին։ Եթե գրծավ Հայգազյանը պասվի Բեյրութի մեջ, այսօր ասկին բադիվ է, ինչու՞ չէ ուրիշ տեղ ալ գրնա պասվիլ։ Հաշվետու եմ ամեն տեսակետով, որովհետև ես այո ինձ գսեն շատ գործրած ես, շատ եկեցին ես շինած ես և այլն, եկեցին իմ ծերկովս չեմ շինած անշուշտ, քաչելերած եմ, մեջը մտած եմ և այլն, ուրեմն չեմ կոհացած իմ ըրաձողս, որովհետև գործսվածը վերջ չունի և մարդ առրազնալ, որքան ու դե այնքան ախորժակ կպասվի գսեն, որքան ընես այնքան ավելին գուզես ընել, եթե գսիրես անշուշտ ընելով աշխատիլ։ Ես աշխատանք սիրող մարդ եմ եղած, մինչև հիմա դունեն սկսյալ, մինչև պագս, մինչև ասկիս գործերը, մինչև եկեղեցիս։ Եվ պիտի ուզեի այդ գեդերեն վերջի ըլլալ շարունակող իմ գործս, որքան որ գրնամ ունել, մինչև կյանքիս վերջին շունչը։ Ըլլա եկեղեցի շինել, ըլլա դպրոց շինել, ըլլա ուսուցանել, ըլլա աղոտել, ինչ որ գրնամ ունել անշուշտ։